Այդ որ ինձ խայտառակ արեց, չէ, որ եկել ա ինձ ուզելու բան։ Հիշում եք, ընդ ասեց։ Բայց ես հորինել եմ։ Հլա մի րոպե։ Հա։ Ընդ ուրեմն մի բան ա պատմում, չէ, որ մայրը Սամվելի թևից բռնեց, տարավ խոհանոց։ Հա, ինչ եղավ այդ։ Բայց չի ասում ինչ ա եղել։ Ինչ եղավ, բայց ինքը չի Մերս Չի բանամ, այնտեղ ինչ ա եղել։ Մեռնեմ քեզ, մամ ջան։ Մամաս կճմտեց, թևս կճմտեց, այդ կապույտը մնաց ահագին ժամանակ։ Ասեց, արա, մեր Իջևանի բարբառով, ագերա, ագետինը մտնես դու։ Դպրոցում սովորում էիր, ձեր դասարանի ամենասիրուն աղջկա վրա սիրահարված էիր։ Հայ, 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 հայ։ Գնացիր, բանա, եկար, պովուր էիր աշխատում, մինչև ինստիտուտ ընդունել, խոհարար եմ աշխատել, ես լավ խոհարար եմ նաև։ Խոհարար էիր աշխատում, այն ամենալավ աղջիկ ունեցող մայրերը մտածում էին, որ իրանց աղջկան կուզես եւ այլ եւ այլ։ Գնացիր, ընդունվեցիր թատերական ինստիտուտ։ Այն պոլիտեխնիկի էլեկտրոնիկայի ֆակուլտետում մի հատ Աիդա կար, գեղեցկուհի։ Էս խեղճը եկել էր թատերական ինստիտուտ մեր ասմունքի բանին, ընկերուհու հետ, եւ ասում են նախրի մեջն էր մտել, էշի ճակատը պաչել։ Չգիտես ինչու այդ գեղեցկուհին, հրաշք աղջիկը, ինձնով էր հետաքրքրվել, ինքը ասեց ներկայացում գնանք, ու սկսեցինք ընկերություն անել։ Պոլիտեխնիկի տղաները գալիս էին ինձ հետ ծեծ ու կռիվ, որ Աիդայից յանտու, ասում է, տղիկ ջան, ես եկել եմ պոլիտեխնիկ։ Ես տեղն էլ չգիտեմ որտեղ ա սովորում։ Էս պրոբլեմը կար։ Մամաս պատահական եկել էր, Աիդան հանրակացարանում էր, ծանոթացա, ծանոթացրի, ասեց, այ բալա, էս ինչ սիրուն աղջիկ ա, էս ինչ լավն ա, սրան բաց չթողեց ձեռիցդ։ Մի Աիդան էլ գնաց իր ճանապարհով, ես գնացի Ղարաբաղ, վсё, հեռացան, գնացի Ղարաբաղ, տանուն ասեց, գնացիր, հասար Ղարաբաղ։ Թամ թե, իբր թե, դրանց թատրոնի հերոսն ես, լավ դերասանն ես։ Ագերա, ա թաղեմ ես քու ճաշակը։ Սրան ես կթել, Ջուլիան այն ժամանակ նիհար էր, ասի քեզ նման բան։ Ասեց ես, էս լվացքի փետը որտյան ես կթել, այսինքն լվացքը որ փռում են դրսում, փայտ են դնում, չէ։ Էս լվացքի տակի փետը որտյան ես կթել։ Բերանը ընկճտակերից է հետ, բերանը մինչև ականջատակերը։ Էս լենինականցում որտից ես ճարել։ Իմ բերանը ինձ համապատասխան ա։ Բայց հետո այդ նույն մայրս իր անունով էր երդվում։ Դե բնականաբար։ Էնպես սա կախարդեց սաղին, թուղթ ու գիր արավ, իր բնականությամբ, իր շնորհքով, իր ջիգյարով, որ մերոնք սկսեցին իր անունով երդվել ու երբեմն որ մերոնց մոտ մի քիչ ջղայնանում էի բան, ինձ էին վրա տալի, իրան պաշտպանում։